Arachin Radvagani Dagavaren Parevtses gsharnagenk hetevil Spyrkyan darper khaghutneru hamayinkneru khntirnerun aisor teman Lipananen e gidenk vor Lipanani hamar glkhavor oragarkh miayn nakhakayi endrutyunne che ayl nayev gan bazum hartser vorons amenasherdavore kutse suriatsi pakhstaganneru khntirn e ais yev haragits temanerov aisor gzrutsem verludzapan Araz Bedrosin et vor ais mahun mezi miatsats e Beiruten, urach în bormezi de caraz, pare să Վերջերս մագի պախստականներով հարցերով հարագից մարմի մզեգույց հրաբարագեց, ըստ որուն առաջիկա դարիներուն, պատկերացուցեք Լիբանանի մեջ սուրիացի պախստականներու թիվը ավելի պիտի լա կամ հավասարի Լիբանանի բնակչության թիվին հետ. Այս ինչ կանով բարդ հարց է Լիբանանի համար, ինչպես գվերլուծեք այս բոլորը. Գիտեսակ, ինքը Լիբանանի համար միշտ շատ վատ հարցն եղած է Սուրիական Սուրիայի պատերազմեն սկսյալ մինչև որ ասուրիացները որ հասան լաադ որ անօրինական մտան այսօր UNHCR-ի մոտ քրված է 700,000 սուրիացի որոնք միան ասում որ քրված են ադ որ եկած են փախստական թուղթերը օրինավոր չեն Լիբանանի մեջ աշխատին որ Լիբանանցի են ավելի ցած գումարով աշխատին որ Լիբանանցին չի գնար ադ գումարով աշխատի ապրիլ այս Լիբանանցին Լիբանանցին թեմեն գարնեն որ ադ գործը շատ քեշ է վիճակը քանի որ ոչ թե միան որ սուրիացները կան արդեն էկոնոմիկ Լիբանանը քեշ վիճակի մեջ է վրայն են սուրիացները այս Լիբանանը որ չա պիտի շարգե որ շարգե հասկանաս ու սակո եւ ադ ադ սուրիացները որ հիմա գործեն որ հանել որ մարդկային իրավունքները պաշտպանող NGO-ները գսեն ոչ պետք չէ մարդկային չէ ասուրիացները որ գնել են որ անոնք են որ ոչռակորդություն արածեն թուղթերը օրինավոր չեն այսինքն ոչ թե որ ասուրիացներն են որ արտանախրված են ընտանիքներն որ Փարի Գաբրինգոր գիտես ազնի որ պատերազմեն փախած են ստատ են ոչ անոնք չեն միան կան հազարավոր որ այսինքն աշխատինքով բայց ոչ թուղթ ունին այսինքն ոչ արտանակրված են Լիբանան ոչ մեկ բան վերջը կան մարդիկ երթան որ Սուրիա այցելության գան որ եթե մեկը պատերազմեն փախած է չի գնար այցելության երթալսակում ասի մեկ երկու շատ մտեղեր կան Սուրիա հիմա որ գրնան երթալ հանգիստ ապրիլ այսինքն ինչու համար Լիբանանը պիտի շարգե իրեն ոչ թե որ մենք չենք ուզել դրացի եւ վստահաբար մենք եթե որ պետք ունենանք մենք ագերտան բայց այսօր խնդիրը կա որ Լիբանանը չի գնար շարգե իսկ Լիբանանի ժողովուրդը ալբել է Մերագնտիրներուն բացադրեմ թե այն տեգնածուն գահամարվի մարդի ուժի մարդի ութի ուժերու ներգայացիչ հետևաբար պրո իրանյան պրո սուրիական ուժերու ներգայացիչ անոր տեգնածությունը որդեգրել միս կողմէ քրիստոնեական խավը հատկապես լիբանանյան ուժերը գմերժե այս նախաձեռնությունը երկու թևեր կան մեկ թևը գսե որ այդ տեգնածուն պետք է լա միս թևը գսե թե Լիբանան գարիք ունի արմադական լուծումներու, այսինքն գարգդանի լուծումը Լիբանանի խնդիրներուն, Լիբանանի վերկերուն բուժում չի դար։ Ի վերջո որ կողմին կհավատաք դուք, որն է ճիշտը, որպես անկախ վերլուծապան։ Իրականության մեջ ոչ աս, ոչ ան, սակայն քանի դու շատ լավ գիտես Լիբանանը չի գրնար մեկ ունենալ, որ անկախ լա եւ ովը մեկումը հետ կապ չունենա, լա Ֆրանսայի, լա Ամերիկայի, լա Իրանի, լա Սաուդի Արաբիայի, այսինքն շատ դժվար է որ մեկը քա եւ կապ չունի մեկում հետ եւ ինքը ինչ է ուտը մարդի ուժերը ինչ գուզեն, գուզեն մեկը քա որ փոխություններն է, եթե գուզես օգոստոս 4-ի բայթումեն վերջ ովոր բայթումին մեջ ներթադի դանի, էկոնոմիկլի երկերը արջև դանի, բայց ադ մեկը որ միտիկա չի գնար ադամենը ընել մինակը, ասի մեկ, երկու Ստեմյան Ֆրանժեի հարցով, ես կարծեմ, որ արդեն Ստեմյան Ֆրանժեի թուղթը այրեցավ, երբ որ Հեզբալան իր անունը տվեր,
Eskin Hezbollah gărnar anunde ci tânel gărnar la dupar. Eskani Hezbollah întreau anunde alveles misnere bidi ce întunin vor că arte în gărțen vor aera de efect. Leman, I think, în angarelie vor că asime. Iar bu arte în hima vor Irana e stadien, irarhet modețan. Saudien guze vor alipana în jarm, jarmă ella. Iar gărțes vor aici când Hezbollah n-a hede dagistagit la șaligure. Past ador vor mod iergu șapataraj, gam mec șapataraj, husinerun iergu gaiaran posveța cu fanan. Hezbollah, pamă ce s-au șat, ok, iar nu timă. Isc Fransan, Fransan e vor atent să stau Sleiman Franjei, anună să haleța, cani vor megane vor, voș lipanan chetni vera aceap sirvat e gran, gârna popohuciunen în el, voș atul sen, voș de inca, ir anțin hamar, ir ir tawaj ir ir ur ir jampain hamar inka arten kideng amel vor suryayi mod antsmne yev aylen yev inkne arten yeghaz e lipanani mech as lipanani hartsin patjare mege inkne vor hima amem mart vor tsegor lipanani hartsin patjare inch as aghkadutyuna as economic situation as nyun qaravarchan yeresener yev inka at qaravarchan mas gazmi aysin. Ես բոլոր քաղաքական գործիչները այդ մեղքերուն մեջ են, այսինքն միան ինքը չէ, չէ, բոլորն ալ մասնակից են։ Ճիշտ ադոր համար ես քեզ եսի, որ ինչպես մեկը պիտի կա ազատ անգախ եւ մեկում հետ կապ չունի, ինչպես կարելի է ելնա։ Հիմա լավ բանը անե որ հիմա սուդիեն գուզեգոր փոփոխություններն է շրջանի մեջ, երբ տեսպանատունը բացավ հոս, երբ տեսպանատունը բացավ Սուրիա, փոփոխություններ գուզեգոր են ել, բայց շատ տանտաղոր են, գամած, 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 հիմա ուր կհասնի չեմ գիտե, եւ ուրիշ գետմնա գա։ Հեզբալլան գուզեգոր սուդիեն մեգը կա տանտե, մեգը որ ամերիկային ամերիկան տրածել է, քանի որ իրեն համար եթե լիբանանի էկոնոմիկ սիտուեյշնը մի փոխվի, գնախնդրե որ սուդիեն դրամը բերե կանտե IMF-ը, այսինքն միջազգային հիմնադրամը, քանի իրեն համար միջազգային հիմնադրամը ամերիկացին է։ Եվ ամերիկացին արդեն սախո եղավ 6-7 ամիս է, արդեն գոգնեք, որ լա ոստիկանության, լա այսկն լա ժեշին, լա զինվորության, այսկն ամերիկան ծերքը չէ հանած, պանագին, ամերիկան ծերքը չէ հանած, այսինքն գկարծեն, որ իս երկուքին թուտերը այրազ են և շատ երկար է տեր նախակայի խնդիրը։ Հասկնալի է, վերադառնանք մեր մեզի հուզող հարցերուն, լիբանանահայ համայնքին առջև այսօր ինչ խնդիրներ կա, հագիրջ։ Լիբանանի համայնքին ասեմ տիպը շատ դիտված է, այսինքն մենք առաջ լիբանանը գսեին, լիբանանը սպուրքին հարսն է, գիտես մոտ 2000 հայ կար, ասեմ որ մոտ 5 տարի առաջ, կամած ադհայերը կացին, ալ մեկը չի մնաց, մանավանդ պայթում են վերջ, եւ շատ մահայեր իրենց ֆաբրիկաները, այսինքն ֆաբրիկները գործունեցին, փորձերը գործունեցին, ինչ պիտի անեն մնան, գեսը կնաց Հայաստան, մյուս գեսը կնաց ուր որ Կանադա, լա Ամերիկա, լա ուր որ լա։ Ինքը պրոբլեմը հոն է, որ հիմա նոր երդասարտությունը արվելս ադ մեր հոգին չունի, որ ինչ որ ըլլա մենք հայ պիտի ըլլանք եւ հայ պիտի մեծնանք։ Պրոբլեմ չունի երդա օդարության հաբրելու սակո, քանի որ գտեսնա, որ հիմա աշխարհը փոխվեցա, գլոբալիզեյշն կա, մեկ այսքան դերը կփոխես, մյուս դերը կհասնիս, պետք է արվելս մենք փոխվի հոս լիբանանի, եթե գուզես նոր արյուն կա, նոր բաներ մեջ տեղել են, օրինակ մեր կուսակցությունները, որ շատ բարդ իրենց հայերը պահեցին, բայց դեռ կա, որ երիտասարդները այլ կուսակցության չեն հետևիր, որ պետք է նոր բաներ մեջ տեղել են, նոր կոմյունիտիներ բացվի, երիտասարդներում քաշելու համար, դիտես, այդ նույն երբերը, որ մենք վրան հեծանք, այլ չի կարելի լիբանան, քանի որ այլևս ամեն ինչ փոխվեցավ, նոր artificial intelligence գելեգոր, այսինքն առաջվա հարցերը չի մնար։ Պրոբլեմը անե որ սակու, խելացիները եթե գուզես կամ ավելի ասենք ուսանածները, ասենք զարգացածները, այո զարգացածը, կնած ճամփորդես, լավ փորձեր ու դիրացավ, հոս ով մնաց, այդ հայերը որ չեն գնակորել դեր, կամ ալ կփորձեն որ ելը, եւ ասի քեզի proof, այսինքն շատ հայտնի եղավ վերջին ընտիխաբետին, եւ որ ընդրություններ,
ընդհանրություններուն երբ որ տեսանք այսինքն զորով հայ եկավ մենք 6 աթոր ունեինք արդեն 2 հատուկոսուցին մեկը Պոլա Յակուբյանն է որ օքեյ ինքը գոքնե գրնալացեվով հայերուն բայց հայերուն հետ կապ չունի միշտ նա Ջիհադ Բակրադունին է Աշրաֆի եւ որ ելավ փացեն փաց ինքը ըստավ ես հայերեն չեմ գիտեր խոսիլ հայերուն աթորը արի բայց հայերուն հետ կապ չունի այսինքն վիճակը շատ քեշ է շատ քեշ է միան Կլասը մնաց որ աղքատ չէ, հարուստ չէ, գիտես անան, այսինքն ասանք եթե ընտանա, հիմա լիփանան չի վերով գցեն 50,000 գա, բայց եթե ցուն դեսնայր մի քանի օր առաջ ապրիլ 24-ին ծիվը հայկական շատ ցավալի գներվիս այսինքն եթե գուսակցությունները թեպի արժեք չի մտածեն, իրենց ադմին մեթոդները չի փոխեն, չեմ կարծեր որ հայկաղուտը կմնա աստիճան զորավոր, մանավանդ որ ես քեզի օրինակ մտամ Սակորնակ ամեն ապրիլ 24-ին մենք երբ որ փամը գկրեինք, ցերնակ մգնեինք, ամեն TV-ներ են գել, ամեն TV-ները դես գվազային որ նկարեն եւ այլն։ Հիմա ցուն փամը ըրե մեկը չի կա։ Մեկը չի մոդենար, քանի ցուն քիչ է, ալվելս փակնա փոխել փանան։ Մյուս կուցայինը դա իսկ ապճապ բարևոր չէ իրեն։ Այսինքն ճշպախտ է բար։ Շնորհակալություն մի դիհայտնեմ առանց այս ուշագրավ դիտարկումներուն համար առաջիկայն եւս պիտի փորձենք Լիբանանի մասին կարևոր դվյալներով այսպես ծերնման հյուրեր ունենալ։ Մեր ակնթիռներուն հիշեցնեմ, որ այսօր հատկապես Լիբանանի թեմայով խոսեցանք հյուրս վերլուծաբան Արազ Պետրոսներ, հետևեցեք առաջին լրատվականի մեր թողարկումներին։